Ակումբ Բարեկենդանից մինչև Սուրբ Հարության Զատկի տոնի նախորեն տևած մեծ բակն այսօր մոտենում է իր ավարտին, ինչպես են պատրաստվում տոնել Զատիկը Լոռու մարզում։ Կուգարաստեմն ամփոփել է ավագ շաբաթը, ըստ եկեղեցական կարգի այսօր երեկոյան ժամերգությունից հետո սկսվում է նոր օր։ Երեկոյան մատուցվում է ճրագալույցի Սուրբ Պատարագ, որի ավարտին ազդարարվում է Փրկչի հրաշափառ Հարության Աբետիսը։ Կրթության ոլորտը Լոռու մարզում նախագիծն այս անգամ անդրադառնում է Վանաձորի 5-րդ ավագ դպրոցին։ Վահանտերյանի անունը կրող այս դպրոցը պարզվում է բավականին առավելություններ ունի։ Վերջին տասնօրյակի ընթացքում Վանաձորում տեղադրվել են նոր աղբարքներ, փոխարինվել են հները։ Ծառատունք դարպաս համայնքում նախկինում աղբավայր ծառայող տարածքը մաքրվել ու կանաչապատվել է համայնքի բնակիչների ջանքերով։ Լոռու մարզում անցեկացվում ազգային ժողովի գավաթի ավանդական խաղարկությունը, արշևում մարզայինն է, ինչպիսի արդյունքներ են ցուցաբերել մրցույթի մասնակիցները։ Օրվա շնորհավորանքը դերասան Հայկ Չոմոյանից, օրվա կինը պատմության ուսուցչուհի Գուհար Սողոյան։ Ֆորտունայի եթերում կանանց միամսյակը շարունակվում է։ Քրիստոս հարյավի մերելոց օշնյալ է հարությունը Քրիստոսի, շնորհավոր Սուրբ Զատիկ։ Բուն Բարեկենդանից մինչև Սուրբ Հարության տոնի նախորեն տևած մեծ պահքն այսօր մոտենում է իր ավարտին, իսկ այսօր երեկոյան արդեն սկսվել է Սուրբ Զատկի տոնը։ Ինչպես են պատրաստվել տոնել Սուրբ Զատիկը Լոռու մարզում, պարզել է Անահիտ Կարապետյանը։ Տիկին Սուսանն ամեն տարի իր ամուսնու հետ միասին է զատկական առև տուրն անում, կինն ասում է, որ մրցույթ չէ, բայց պետք է հատուկ պատրաստվել Զատիկին։ Ամուսինն էլ թվում է զատկական սեղանի համար իրենց ընտանիքում ընդունված կարևոր բաղադրիչները ու նաև զատկական սեղանին հատուկ ուտեստները։ Բանը այդ բրինձով փլավը չամիջով։ Ուզում ենք ամեն ինչ դեր լավ լինի, նորմալ լինի։ Այո, միշտ սեղանի վրա լիքն էլ, առատելի։ Առատելի, լավ էլի, ազիզ ջան։ Մասկենտրոնի գլխավոր շուկայում նախատոնական իրարանցում է։ Գնորդները փորձում են մատչելին գնել, վանճարողները այդուհանդերձ դժգոհում են առևտրից։ Մասկենտրոնում զգալի գնային փոփոխություն չի նկատվել։ Բացառությամբ աղցանների համար նախատեսված կանաչեղենի փափուկ, սպանախ ու եղինչ։ Գնորդները դժգոհում են այսպես կոչված փնջում հաշված 3 հատիկ կանաչին, հաշվում ու տանում է դրամաբանակի կարողության զգալի մասը։ Ամեն ինչը կանաչին 5 հատ դնում են 300, 200, 250 Ավելի թանկացել, այո։ Միշտ էր տնորերին առասպելական գներ առնում։ Մեզ հանդիպած լորեցիներից շատերը զատկական սեղանի ուտեստների խորհուրդ այնքան էլ չգիտեն։ Սովորույթ է, իրենք էլ կատարում են։ Արդարության համար պետք է նշել, սակայն, որ կային մարդիկ, ովքեր գիտեին կարմիր գինու, չամչով փլավի ու կարմիր հավկիթի խորհուրդը։ Սա ինչ նշանակություն ունի փեչումը, դա մեր հայկական ավանդույթն է։ Զատիկա, ուրեմն կանաչեղեն է, ձուկը, ձուն։ Ամեն ինչ իրա տեղին պտի ամերս է։ Ինչ ուտես, թող այդ մի բան է պակաս, ուտես են ուտես Զատիկին է։ Գինին, որովհետև մեր Քրիստոսի արյունն է։ Ճիշտ ասած, այդ մանրամասը խորհուրդներ չգիտեմ, բայց սիմվոլ է դա, ուղղակի միշտ լինում է սեղանին, դա է Զատկի սիմվոլը։ Գինին էլ արյուն էլի։ Հա, գինին էլ արյուն։ Չամիջը, չամչով փլավը։ Երկիրնա, խորհրդանշը, մեկ էլ ժողովուրդը։ Ի վերջո քրիստոնեական այս գլխավոր տոներից մեկին որքան են ճոխությամբ պատրաստվում լորեցիները, հանդիպած գլխավոր պատասխանը հնարավորության սահմաններն են թելադրում սեղանի հարուստ տեսքը։ Չէ, աղջիկ ջան, ի՞նչ պարտադիր է։ Մարդը իրան հնարավորության սահմաններ ունի, դա մրցույթ չի։ Շահելու չի տեղ չունի, որ ասենք շահելու ենք։ Մարդը իրան հնարավորության սահմանները նշեն, բայց հնարավորության սահմանները ոչ թե ասենք գամ չգիտեմ ինչ անեն։ Յուրաքանչյուրն ունի իր պատկերացումը Զատկի տոնի մասին, ոմանց համար դա երկարատև պահքից հետո խորհրդանշում է հոգու մաքրություն, քանզի այդ ընթացքում միս օգտագործել չի կարելի, ոմանք նշում են բժշկական նշանակության մասին, նրանց կարծիքով առողջությունը ավելի է բարելավում։ Երեխաները այդ տոնը հիմնականում կապում են ձուներկելու և ձու կրվացնելու հետ, իսկ ամենատարածված կարծիքը վերաբերում է Հիսուս Քրիստոսի հարությանը։ Հարկ է նշել, որ Զատիկ նշանակում է անցում չարչարանքներից, չարչարանքով, բայց և սիրով գլխավոր նախապայմանը հարության տոնի դա է։ Բոլորին առողջություն եմ ցանկանում առաջի հերթին, թող ուրախ Զատիկը լի, առողջ լինի, աշխարհին խաղաղություն լի, բոլորի Զատիկը շնորհավոր լի։ Այնպես որ Քրիստոս հարյավի մերելոց, ի պատասխան, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Շառնակում ենք լրատվական ծառայության։ Կրթության ոլորտը Լոռու մարզում նախագիծն այս անգամ անդրադառնում է Վանաձորի 5-րդ ավագ դպրոցին։ Վահանտերյանի անունը կրող այս դպրոցը պարզվում է բավականին առավելություններ ունի։ Դրանք ուսումնասիրել է Վաչե Մատինյանը։
հայոց լեզվի ուսուցիչ Ղումաշյան, հանգլերենի Պլուզյան, կենսաբանության Ղազարյան, ֆիզկուլտուրայի Մատինյան, ռազմագիտության Զուրաբյան Վովա, զինգեկը Ազգեն Սարգսյան մեդալով է պարգևատրվել, Կեր Մելոյանը ճանաչվել է Հանրապետության տարվա լավագույն ուսուցիչ մրցույթի հաղթողներից, ինչպես նաև անգլերենի ուսուցիչ Խանզադյանը, Անահիտ Մաչկալյանի մասին արդեն ասեցի, տարվա լավագույն ուսուցիչ, Ավոյանը ճանաչվել է մարզի լավագույն ուսուցիչ։ Պանեզորի Վահան Տերյանի անվան 5-րդ ավագ դպրոցի տնօրեն Լյովա Բարոյանը թվարկում է դպրոցային ուսուցիչներին, ովքեր մի շարք հաջողություններ են ունեցել դպրոց բերելով կրծքանշաններ, պատվոգրեր և մեդալներ։ Այդ ցանկում է նաև 2015 թվականին Կրթության և Գիտության նախարարության կողմից Հանրապետությունում լավագույնը ճանաչված ուսուցիչներ։ Դպրոցում դասավանդում է 41 մանկավար, 9 ունեն տարակարգի, իսկ 1-ը գիտությունների տեխնազուի կարգավիճակ։ Ես ասեմ, որ բոլոր առարկաների գծով այսօր ունենք մենք իրոք բարձր մակարդակի ուսուցիչներ։ Ուսուցիչների աշխատանքն էլ երևում է մարզային և հանրապետական օլիմպիադաների ժամանակ, նշում է տնօրենը։ Բացի այն, որ դպրոցն աչքի ընկնում օլիմպիադաների մասնակցության աշակերտների մեծ թվով, նաև հաղթանակներով։ Աշակերտները մասնակցում են ոչ միայն նախարարության կողմից կազմակերպված օլիմպիադաներին, այլ նաև հանրապետության տարբեր համայնքների բարձրագույն ուսումնական հաստատությունների կազմակերպած մրցույթներին։ Շատ բարձր են արդյունքները, որովհետև չկա տարի, որ մենք հանրապետական օլիմպիադաներում հաղթողներ չունենանք։ Մենք ակտիվորեն մասնակցում ենք տարբեր բուհերի կողմից կազմակերպված մրցույթներին։ Տարբեր առարկաների օլիմպիադաներում գրանցած վերջին հաջողությունները մարզային են եղել։ Լոռմարս պետ Արթուր Ալբանդյանը պատվոր գրերով պարգևատրել է աշակերտներին մարզում գրանցած առաջին ցուցանիշի համար։ Աշակերտները պատրաստվում են հանրապետական փուլին։ Վանաձորի Վահան Տերյանի անվան 5-րդ դպրոցը հիմնադրվել է 1936 թվականին, ունեցել է 4 տնօրեն։ Լյովա Բարոյանը այդ պաշտոնին է արդեն 27 տարի։ Վերջինս նշում է, որ հիմնադրման օրից մինչև օրս դպրոցը մեծ հաջողություններ է ունեցել։ Հաջողություններից մեկն էլ այն է, որ 2009 թվականին կրթության բարեփոխման ծրագրի շրջանակներում դարձել է ավագ դպրոց։ Ավագ դպրոց դարձել ենք ոչ թե պատահաբար, այլ դարձել ենք հաշվի առնելով մեր արդյունքները, հաշվի առնելով ուսուցչական որակյալ կազմը, հաշվի առնելով դպրոցի նյութատեխնիկական բազան, պայմանները։ Դպրոցում կա 51 դասասենյակ, քիմիայի, կենսաբանության, ֆիզիկայի և 2 ինֆորմատիկայի լաբորատորիա։ Ավագ դպրոց դառնալուց հետո աշակերտների թիվը նվազել է, նշում է տնօրենը։ Ներկայումս դպրոցում սովորում է 337 աշակերտ հումանիտար և բնագիտական հոսքերում, որոնք բաժանվում են ավելի նեղ հոսքերի, ասենք բնագիտական հոսք, քիմիայի, կենսաբանության խորացված ուսուցման, բնագիտական հոսք, ֆիզիկայի, մաթեմատիկայի խորացված ուսուցման, բնագիտական հոսք, տնտեսագիտության խորացված ուսուցման և հումանիտար հոսքեր, հայոց լեզվի խորացված ուսուցում կամ օտար լեզուների խորացված ուսուցում, պատմության խորացված ուսուցման դասարաններ։ Դպրոցում գործում է նաև ռոբոտաշինության խմբակ, որտեղ սովորում է 4 տասնյակ աշակերտ։ Խումբը ձևավորվել է 2013 թվականին և մեծ հաջողությունների է հասել։ Խմբի ղեկավարը Եղիշե Սաֆարյանն է, ով դպրոցում դասավանդում է նաև ինֆորմատիկա առարկան։ Խմբի անդամները 2014 թվականին մասնակցել են ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության կողմից կազմակերպված կզին հետևով ռոբոտի մրցույթին և հանրապետությունում գրավել պատվավորի 3-րդ տեղը։ Ներկայումս աշակերտները պատրաստվում են նոր մրցույթի, որը տեղի կունենա ապրիլի 16-ին։ Խմբում սովորում են ոչ միայն 5-րդ դպրոցի, այլ նաև քաղաքի տարբեր դպրոցների աշակերտներ։ Մրցույթը կոչվում է ԱԿԱՄ փնտրող ռոբոտ, հիմա պատրաստական փուլն է ընթանում։ Գիտելիքները օգտագործելով պետք է պատրաստենք ԱԿԱՄ փնտրող ռոբոտը, որպեսզի դաշտում ճիշտ կողմնորոշվի։ ԱԿԱՄ փնտրող ռոբոտը արդեն տեսքը պատրաստել ենք։ Դպրոցի միջանցները ուսուցիչների և աշակերտների ջանքերով վերածվել են սրահների, որոնք աշակերտների համար կրում են թե ուսուցողական և թե դաստիարակչական բնույթ։ Սրահներից ամենատպավորիչը Փարքի սրահն է, որտեղ ռազմագիտության ուսուցիչ Բովա Զորաբյանը տնօրինության օգնությամբ մեծ աշխատանք է կատարել։ Բացի Փարքի սրահը, 6 դասասենյակներ ամենակոչվել են դպրոցի ազատամարտիկների անուններով։ Ինքը շատ աշխատասեր է, ինքը աշխատում է նաև շաբաթ-կիրակի օրերը, մշտապես միշտ դպրոցում է։ Եվ բոլորից կարողացավ ինքը նաև այդ աշխատանքով վարակել, և այս հուշաքարի գաղափարը նորից իրենն էր,
Դպրոցում կա նաև պատանի երկրապահների դասասենյակ, ինչպես նաև ռազմագիտության դասարան, որտեղ աշակերտները ստանում են ռազմահայերենը սիրական դասյարակություն։ Ընթերցակրած քաղաքներ, արտակարգ դեպքերում գործող շտաբ եւ այլ հարմարություններ, որ դպրոցի երեխաները տեսականից գործնականացնելիս կարողանան ավելի լավ սովորել առարկան։ Եթե համընկնում է տվյալ թեման ինչ-որ իմ դրվագների հետ պատերազմական, ես օրինակներ եմ բերում, զուգահեռներ եմ տանում, որ այ իմ ժամանակ է ձև էր, ես էլ եմ ես նույն ձևով կատարել։ Սրաններից մեկն էլ նվիրված է Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին, որտեղ փակցված քարտեզի վրա ավելի տեսանելի է դառնում Հայոց պատմությունը։ Մյուս սրահը աշակերտներն անվանել են հեքիաթների աշխարհ, այստեղ փակցված են դպրոցի աշակերտների ձեռքի աշխատանքները։ Դպրոցի պարտություններից մեկն էլ աշխորհուրդն է, որի ներկայացուցիչները համագործակցելով քաղաքի, մարզի և հանրապետության տարբեր կազմակերպությունների հետ կարողանում են դպրոցի մյուս աշակերտների հետ ներգրավել մի շարք ծրագրերում։ Միջազգային ծրագրի շրջանակներում դպրոցն ունի 20 շրջանավարտ, ովքեր մեկնել էին Ամերիկայի Միացյալ Նահանգներ 1 տարի ուսում ստանալու, եւս 2-ս այս տարի արդեն պատրաստվում են մեկնել Միացյալ Նահանգներ։ Փորձում ենք դպրոցում ներմուծել մեր ճանաչածը, մեր իմացածը, ավելի ակտիվացնել աշակերտներին, ներգրավելով նաեւ ուսուցիչներին նույնությամբ։ Դպրոցի աշխարհ ընկնում նաև սպորտում ֆիզկուլտուրայի ուսուցիչ Լավրեն Մանտինյանը նշում է, որ աշակերտները գրանցել են բազմաթիվ հաղթանակներ։ Ինչքան մրցանակներ կան, դանք բոլորը ձեռք են բերել մեր ֆիզկուլտուրայի դասերի ծրագրային մրցումներից, տարբեր մակարդակի մրցումներում։ Տնօրեն Լովա Բարոյանը նշում է, որ հաջողություններից ամենակարևորն այն է, որ շրջանավարտները իրենց ուսումը շարունակում են հանրապետության տարբեր բարձրագույն ուսումնական հաստատություններում և բարձր են պահում իրենց կրթօջախի պատիվը։ Պաշտամատինյան Արեն Ավակյան, Մոլորակ։ Վանաձորի որոշ փողոցներում վերջին տասնօրյակի ընթացքում վերադրվել են նոր աղբաշկղեր, փոխարինվել են հները։ Բարձրացել է նաև տարածքները սպասարկող կազմակերպությունների մատուցած ծառայությունների մակարդակը։ Քաղաքացիների արձագանքը թողարկման հաջորդ տեսանյութում։ 2015 թվականի վերջին ամիսներին Վանաձորի Երևանյան, Չուխաջյան, Զորավար Անդրանիկի եւ մի շարք այլ փողոցների բնակիչներին ստացվում էին բազմաթիվ ահազանգեր, կապված աղբահանող ձեռնարկության վատ աշխատանքի, շենքերի աղբամուղերում եւ աղբարկղերի շուրջ կենցաղային ու շինարարական աղբի կուտակումների եւ սանիտարական մաքրման աշխատանքների ուշացումների հետ։ Քաղաքացիների ահազանգերը լսելի դարձան համայնքի ղեկավարի կարգադրությամբ, խզվեց պայմանագիրը տարածքները սպասարկող կազմակերպության հետ եւ արդեն այս տարվա հունվար ամսից Երևանյան եւ Չուխաջյան փողոցների սպասարկումը ստանձնեց ԱՄԻՍԲ-ն։ Վանաձոր քաղաքում առկա է սանիտարական մաքրման եւ աղբահանության 6 գոտի։ Վերոնշյալ խնդրահարույց տարածքները գտնվում են երկրորդ գոտու տարածքում։ Այստեղ գործում է 11 աղբամուղ, 119 աղբարկղ, հիմնական մասը բարվոք վիճակում։ Տարածքը սպասարկող կազմակերպության փոփոխությունից հետո բողոքների փոխարեն շնորհակալություններ է ստանում, նշեց Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության եւ բարեկարգման բաժնի առաջատար մասնագետ Միշա Ազարյանը։ Շնորհակալական խոսքեր ենք մենք ստացել։ Եվ աղբանության վիճակը գտնում է շատ բարվոք վիճակում։ Բնակչության կողմից ոչ մի բողոք չենք ստացել։ Բնակչությունը ընդհակառակը շատ գոհ է մեր կատարած աղբանության աշխատանքից։ Երևույթի մասին օբյեկտիվ պատկերացում կազմելու համար լսեցինք նաև շենքերի բնակիչներին։ Զորավար Անդրանիկի փողոցում սկսված 16 թվականի հունվարից կտրուկ փոխվել աղբանության հարցը, ոչ թե մենակ մեր փողոցում, այլ ես ես թաղամասի բնակիչ եմ, քանի որ ոտքով շատ եմ շրջում դեպի հուշարձան թաղամասը, դեպի գետի ափը, բոլոր տեղերն էլ աղբահանությունը շատ լավ կատարվում է, մաքուր վիճակը։ Փաստորեն նոր արկաղներ, որ մեր թաղամասում տեղադրվեց, ես նույնիսկ մեր համատիրությունում, խանդակ համատիրությունում առաջարկություն արեցի Ղարագյոզյան Միշային, հենց աղբարկղների վրա գրվի պահպանել մաքրություն, եւ գրվել է։ Ճիշտ ասած, աղբահանությունը մինչեւ նոր տարին տղաճան շատ վատ վիճակում էր, շատ անկանոն ձևով էր արտահանվում, բայց հունվարից մինչեւ այսկոմ շատ նորմալ, շատ կարկապած ձևով ծառայում են մարդիկ, չեմ կարող ուրանալ։ Ինչը ճիշտն է, նրան պետք է ասենք։ Այո, համեմատած մյուս տարիների բավականին նկատվում է աղբահանության աշխատանքը, որ ժամանակին է տարվում։ Նախկինում ասենք այդպեսին չէր, մաքրությունը միշտ աղտոտված, սելաֆոններով շրջապատված աղբի 4-ի կողմը։ Մի խնդրանք ունենք, որ մեր շենքի մոտի աղբի արկղը 1-ն է, ցանկանայինք, որ լիներ 2-ը, 3-ը, որտեղ բնակչությունը համալրված աշենքում,
կուզեինք, որ գոնե արկղերը շատ լինեին։ Մաքրությունը ոչ թե միայն քաղաքապետարանին, քաղաքապետի գործն է կամ համատիրության ղեկավարի, մաքրությունը սկսվում է ամեն մի անհատից, եթե ամեն մի բնակիչ գիտակցի, որ ինքը պետք է մաքրի իր տարածքը, իր տերիտորիան, իր մուտքը, ամեն ինչ իր տեղում կգտնվի։ Աղբարքներից ու աղբամուղերից 3 օրը 1 աղբ հեռացնելուց բացի աշխատակիցներն այստեղ ամեն առավոտ մաքրում են նաև փողոցներն ու մայթեզրերը։ Հատուկ տեխնիկայի միջոցով էլ մաքրման աշխատանքներ են իրականացվում Տանձուտ և Փամբակ գետերի երկայնքով։ Հաշվի առնելով գարնանային վարարումների գործոնը, քաղաքապետարանից կրկին հորդորում են աղբ գետը չնետել։ Հերմինե Յավրյան, Մհերտ Ադևոսյան, Մոլորակ։ Ծառատունք Դարպաս համայնքում նախկինում աղբավայր ծառայող տարածքը մաքրվել ու կանաչապատվել է համայնքի բնակիչների ջանքերով, Անի Հարությունյանն է պատմում։ Դարպասցի Արայիկ Աբրահամյանի եւ համայնքի նորընտիր ղեկավար Արմեն Ալոյանի նախաձեռնությամբ համայնք մտնող գլխավոր ճանապարհը համայնքապետարանի նախադպրոցական ուսումնական հաստատության մշակույթի տան աշխատակիցների եւ բնակիչների համատեղ ջանքերով մաքրվեց։ Ճանապարհի այն հատվածը, որը տարիներ շարունակ համայնքի համար ծառայել էր որպես աղբանոց, այսօր բնապահպանության նախարարության Լոռու մարզի տեսչության կողմից տրամադրված 300 տնկիներով կանաչապատվեց։ Հետագայում յուղ տանող ճանապարհը ավելի գեղեցիկ դարձնելու նպատակով։ Բացի ծառատունկը նաև մաքրման աշխատանքներ են կատարում։ Սա կլինի շարունակական աշխատանք։ Փողոցը բավականին, չգիտեմ, նկատեցիք թե չէ, նեղացել էր, փոքրացել էր, մաքրել ենք, լայնացրել ենք։ Տնկիների հետագա խնամքը կիրականացնի համայնքի ղեկավարը, հավաստիացրեց ժամանակ առ ժամանակ կկատարվեն մաքրման և կանաչապատման աշխատանքներ։ Հիմա մեքենան կգա, նաև կճրենք, ու հետևողական պետք է պահպանենք, որ գյուղ մտնող մուտքն է, գյուղի դեմքն այս ճանապարհը, հետևողական կլինենք, որ ծառերը մեծանան, դառնան նորմալ ծառեր։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կուգարաստեմն ամփոփել է ավակ շաբաթը։ Ըստ եկեղեցական կարգի այսօր երեկոյան ժամերգությունից հետո սկսվում է նոր օր։ Երեկոյան մատուցվում է ջրագալույսի Սուրբ Պատարագ, որի ավարտին ազդարարվում է Փրկչի հրաշապար Հարության ավետիսը, որով էլ ավարտվում է մեծ պահքը։ Այժմ առաջարկում եմ դիտել Կուգարաստեմի դրամադրած տեսանյութը։ Այդ շաբաթ տրորվեց ու ոտնահարվեց մահը, ջնջվեց մեղքը, փշրվեցին երդումն ու դրախտի փականը, կոտրվեց երկինքի անմատչելիությունը, մարդիկ մրդեցան ռշտակներին, հեռացվեց բաժանության պատնեշը, զավթվեցին անջրպետող սահմանները, աստված աշխարհում հաշտեցրեց երկնայինն ու երկրայինը։ Այսպես բնորոշեց ավակ շաբաթը Սուրբ Հովհան Ոսկեբերանը։ Այս շաբաթի հիշատակությունն է Երուսաղեմ մտնելուց հետո Քրիստոսի երկրային կյանքի վերջին 7 օրերի իրադարձությունների եւ հարության։ Շաբաթը կոչվում է ավակ, քանի որ ամենամեծն է ու նշանակալին, շաբաթվա 7 օրերից յուրաքանչյուրը եւս կոչվում է ավակ։ Ավակ երկու շաբաթին հիշատակությունն է Հիսուսի անպտուղ թզենուն անիծելու եւ Երուսաղեմի տաճարը լումայափողներից ու աղավնավաճառներից մաքրելու։ Անպտուղ թզենու առակը օրինակ եւ քաջալերանք է մեծ հավատք ունենալու եւ հավատքի հրաշագործ դրության ապավինելու, սակայն մարդ անկարող է մեծ հավատք ունենալ, եթե չունի հարգանք, ճիշտ կեցված, պահված հենց միայն Սուրբ Պատարագների, ժամերգությունների կամ ուղագի մոնվառելու, եկեղեցում նստելու ժամանակ։ Աստծո տաճարը երկինք է երկրի վրա եւ Հիսուսի Երուսաղեմի տաճարը դրամափոխներից եւ աղավնավաճառներից մաքրելը հարգանք է եկեղեցին որպես միայն աստոտուն պաշտամունքի եւ աղոթավայրի վերաբերելու։ Ավակին շաբաթին շաբաթվա ամենաշատ հիշատակություններով ու արարողություններով հարուստ օրն է։ Առավոտյան մատուցող Սուրբ Պատարագով եկեղեցին նշում է խորհրդավոր ընթրիքի հիշատակությունը, որով հաստատվեց հաղորդության խորհուրդը։ Վերջին ընթրիքին Հիսուս օրհնեց ու աշակերտներին բաժանեց հացն ու գինին, առեք, կերեք և խմեցեք դրանից ամենքդ խոսքերով, կենդանի հաղորդություն հաստատեց իր հետ։ Ավակին շաբթի օրվա հաջորդ արարողությունը ոտնլվայի կարգն է, որը կատարվում է բոլոր եկեղեցիներում մի հիշատակություն Քրիստոսի իր աշակերտների ոտքերը լվանալու արարողության։ Հոգևորականը լվանում է 12 երեխաների ոտքերը, ապա օծում յուղով, որ խորհրդանշում է մեղավոր կնոջ կողմից Հիսուսի ոտքերի օծումը։ Լվանում է մարդու ողջ էությունը, միտնել նրանյալ, և ինքը տոգորված այսիրով, մեր տիրոչ պատվիրատներով ավում կենցաղամարում է այցը։ Այն չի մերնում այցը, չի աղդոդվում այցը,
այսերը հավեց է, խորկ բովանդակություն ունեցոս է։ Եվ ոչ որ չի կարով մարդուց խլել այսերը, մարդում էրիճան մասունիկն է այսերը։ Այլ հարցը, որ մարդը այսյուց հեռացել, այլ հարցը, որ մարդը ոչ միան հեռացել, մորացել է, թե ինչ է ինքնի այսերը։ Եթե դու ունես այսերը, ուրեմն պատրաստ կլինես միանշանակ ծնգիշներ խոնարհվել, քո շուրջ գտնվող բոլոր նրանց առջև, ովքեր քո կարիք ունեն, ովքեր դրա անհրաժեշտություն ունեն։ Սիրելի հավատացյալ քույրերին և մայրերին, ճիշտ այս պատգամը ունենալով, մեր տիրոջ այս պատգամը նկատի ունենալով, դարեր շարունակ մեր առաքելական Սուրբ Եկեղեցին պատվիրում է իր հետևորդներին, իր հոդին, որ իրար սիրեք հենց այսպես, ինչպես մեր դերը պատրաստեց, որ դա կարող է միայն մեր հզորության, ամրության գրավականը դառնալ։ Մեր տիրոջ պատվիրանների հիմքում սեր։ Ավարդ արարողության օրհնվադյուղ բաժանվում է հավատացյալներին, Քրիստոսի մատնությանը, չարչարանքներին ու խաչելության նվիրված ավակ ուրբաթի արարողությունները կոչվում են խավարման կարգ և ուշ երեկոյան եկեղեցներում կատարվում են համապատասխան արարողություններ։ Ավակ ուրբաթը Հիսուսի չարչարանքների և խաչելության հիշատակության խորհուրդն է, նշվում է Հիսուսի խաչից իջեցման և թաղման հիշատակը։ Երեկոյան եկեղեցիներում կատարվում է թաղման կարգը, պատրաստվում է տիրոջ խորհրդանշական ծաղկահյուս գերեզմանը, որը շարականների եկեցողությամբ թափորով խնկարկությամբ տեղադրվում է եկեղեցում։ Ավագ շաբաթորը նվիրված է Հիսուսի թաղմանը և գերեզմանի կնքմանը և դժոխքի կործանմանը։ Այսօրը երեկոյան եկեղեցիներում մատուցվում է ճրագալույցի Սուրբ Պատարագ, որը և լուծարվում է մեծ պահքը, տրվում է մեր տիրոջ հարության Սուրբ Ավետիսը։ Քրիստոս հարյա վիմերոլոտ, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Դիվան գուգարած թեմի։ Սիքորյա կրություն և սոտություն և պար ավիտյանս, ամեն։ Լոռու մարզում անցեկացվում ազգային ժողովի գավաթի ավանդական խաղարկությունը, որն իրականացվում է դպրոցականների շրջանում։ Տարածաշրջանային փուլն արդեն ավարտվել է, առջևում մարզային է։ Մանրամասներն իմ գործընկերոջ տեսանյութում են։ Սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության ազգային ժողովի գավաթի խաղարկությունն ավանդական է և անցկացվում 2000-2001 թվականներից։ Գավաթի խաղարկությունը ընթանում է 4 փուլով՝ միջդասարանական, դարձաշրջանային, մարզային ու հանրապետական։ Առաջինից 3-րդ դասանի աշակերտները մասնակցում են 3 փուլին, մարզային փուլով ավարտվում է նրանց մասնակցությունը, իսկ 4-ից 6-րդ դասանների դպրոցականների հաղթողները մասնակցում են նաև հանրապետական փուլին։ Լոռու մարզում կացավ դարձաշրջանային փուլը մասնակցությամբ Գուգարքի և Վանաձորի դպրոցականների։ Հաջորդ մարզային փուլը կիրականացվի ապրիլ ամսին, որը կազմակերպում և անցկացնում աշխատանքային ռեզերվներ հասարակական կազմակերպությունը, իհարկե Լոռու մարզպետարանի աջակցությամբ։ Նմանատիպ մարզական միջոցառումները նպաստում են մեր երեխաների մոտ ֆիզիկական կուլտուրա և սպորտի զարգացվածությանը, առողջության ամրապնդմանը, աշխատունակության բարձրացմանը, իհարկե նպաստում է նաև երեխաների համակողմանի ու ներդաշնակ զարգացմանը, ասում է Լոռու մարզպետարանի մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը։ Արմատավորելով առողջ ապրելակերպ և նրանք ստանում են դաստիարակություն և ֆիզիկապես կոփված և համակողմանի ներդաշնակ զարգացում են ապրում և ֆիզիկապես և հոգեպես։ Մասնագետների ու մշակույթի ու սպորտի բաժնի պետի կարծիքով տարեց-տարի հետաքրքրությունը ևս ավելանում է այս մրցաշարի նկատմամբ։ Մրցաշարի շնորհիվ երեխաների առօրյայում ավելի մեծ տեղ են զբաղեցնում առողջ ապրելակերպն ու ֆիզիկական կուլտուրան։ Ազգային ժողովի գավաթին մասնակցում ենք անխտիր ամեն տարի, դպրոցում անցկացնելով առաջին փուլը հաղթող երեխաներին,
բերել ենք այստեղ մրցումների, որի համար շատ շնորհակալ ենք։ Արդեն դասաշրջանային փուլի հաղթողները ապրիլին հնարավորություն կունենան մասնակցելու հանրապետական մրցաշարին։ Մինչ այդ ազգային ժողովի գավաթի խաղարկության լավագույնի համար պայքարը շարունակվում է։ Անետ Կապետյան, Մհեր Թաթևոսյան, Մոլորակ։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչությունում, այսօր մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Ասիկ Կորխմազյանի հետ։ Կներկասնենք, քանի հեռախոսազանգ եք ստացել ճգնաժամային կառավարման կենտրոն և ինչ բնույթի հեռախոսազանգեր են եղել։ Նշեմ, որ հերթապահության ընթացքում ստացվել է մոտ 187 հեռախոսազանգ, որպես դեպք գրանցվել է մեկ հրդեհի դեպք, Վանաձոր քաղաքում Սարի թաղից դեպի դարպաս գյուղ տանող ճանապարհահատվածի սարալանջին այրվել է 4 խոտածածկույթ։ Ընդհանուր առմամբ հերթապահությունը անցնում է խաղաղ պայմաններում, լուրջ դեպքեր և պատահարներ չունենք։ Եղանակային կանխատեսումներից ինչ կասեք, մարզում առաջկայում եղանակը ինչպիսին է լինելու։ Եղանակի առումով նշեմ, որ ըստ օթերոթաբանական կայանից ստացված տեղեկատվության սպասվում է ջերմաստիճանի նվազեցում, ջերմաստիճանը կնվազի 8-ից 10 աստիճանով մարտի 27-ից 29-ը ընկած ժամանակահատվածում, ինչպես նաև առանձին շրջաններում սպասվում է քամու ուժգնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Ուժեղ քամիների ժամանակ քաղաքացիներին ինչ խորհուրդ կտաք։ Ուժեղ քամին դրսևորելու դեպքում հարգելի քաղաքացիներ, խորհուրդ է տրվում, եթե տոնական օրերի հետ կապված պետք է բացակայեք քաղաքից, անպայման տան պատուհանները փակեք նոր, իսկ եթե կգտնվեք տանը, կրկին պատուհանները փակեք և քամու դեպքում հեռու մնացեք պատուհաններից, եթե գտնվում եք փողոցում, հնարավորինս արագ պատսպարվեք մոտակա շինությունների շքամուտքերում կամ նկուղային հարկերում։ Եթե գտնվում եք որևէ տրանսպորտային միջոցի մեջ, ապա ցանկալի է, որ տրանսպորտային միջոցը կայանեք անվտանգ տարածքում, հեռու ծառերից, էլսյուներից, լարերից կամ էլեկտրակայաններից, և կրկին պատսպարվեք շքամուտքերում կամ նկուղային հարկերում։ Շնորհակալություն, հիշեցնեմ իմ զրուցակիցներ Աստղիկ Կորխմազյանը, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Ֆորտունայի եթերում կանանց միամսյակը շարունակվում է, օրվա շնորհավորանքը դերասան Հայկ Չոմոյանից, օրվա կինը պատմության ուսուցչուհի Գոհար Սողոյան։ Ուզում եմ ողջունել և նաև շնորհավորել Լոռու մարզի բոլոր կանանց և աղջիկներին միամսյակի կապակցությամբ, ուզում եմ ձեզ ցանկանալ սեր ու բարություն, ջերմությամբ լեցուն եղեք միշտ, միշտ եղեք այդպես գեղեցիկ և երջանկություն, երջանկություն, երջանկություն։ Ողջույն եւս մեկ անգամ բոլոր կանանց եւ աղջիկներին Լոռու մարզին։ Մասնագիտության պատմաբան 46 տարվա աշխատանքային փորձով Գոհար Սոլոյանը ներկայումս աշխատում է Տաշիրի երկրորդ դպրոցում։ Սիրված ուսուցչուհին ասում է, որ մի քանի դպրոցում է աշխատել ու գրեթե բոլոր աշակերտներին հիշում է դեմքով, անուններով ու մինչև անգամ գիտի նրանց առաջընթացի մասին։ Բազմաթիվ են այն աշակերտները, ովքեր այսօր դպրոցի տնորեն կամ մանկավարժ են դարձել։ Կինը խոստովանում է, ամենակարևոր առարկան հայոց պատմությունը դասավանդելը պատասխանատու գործ է։ Առաջին հերթին հենց պատմության ուսուցչուհին է պարտավոր հայրենասիրություն սերմանել հայրենիքից քիչ բան հասկացող աշակերտի մեջ։ Կինն այս գործը պատվով է կատարել, այդ մասին է վկայում նաև այն փաստը, որ Գոհար Սոլոյանը նախագահ Սերժ Սարգսյանի կողմից պարգևատրվել է Մովսես Խորենացի մեդալով։ Այս պատվին քիչ մարդիկ են արժանանում։ Գուցե մի քիչ էլ չափից դուրս պատասխանատվություն, որովհետև իսկապես շատ, եթե դա չլներ, ես դպրոցում այդքան երկար չէի դիմակայի, չէի աշխատի։ Այդ պատասխանատվությունը ինձ ստիպել է լուրջ վերաբերվել իմ գործին։ Մեծ պատասխանատվությամբ աշխատելու արդյունքները տեսանելի են եղել մշտապես։ Ռազմահայրենասիրական դաստիարակությունը կինը նախ և առաջ իր տղային է տվել, ուստի պատահական չէր նաև որդու ընդրությունը, ով զինվորական է դարձել։ Ներկայումս նրա աշակերտներից շատերը կանգնած են մեր սահմաններին, մեկն էլ դժբախտաբար վերջերս ընկավ թշնամու գնդակից։ Ուսուցչուհին պատմում է, որ երբ մտնում է դասասենյակ, շատ ծանր է գիտակցությունը, որ այն երեխան, որ շատ կարճ ժամանակ առաջ ժպտում էր ու աչքի էր ընկնում մեծ առաջադիմությամբ, այսօր այլևս չկա։ Բայց նաև հպարտ է, որ հերոս աշակերտներ է ունեցել։ Վիշտ ու կորստի ցավը թեև մշտապես հաղթողի դերում են,
Այնուամենայնիվ կյանքը շարունակվում է եւ հանուն այսօր վարշագերտների կինն իր մեջ ուժ է գտնում ու նույն պատասխանատվությամբ հայրենասիրություն սերմանում աշակերտների մեջ։ Գոհար Սոլոյանը իր կյանքն առանց դպրոցի չի պատկերացնում։ Նրա հիմնական ուրախությունը, մտորումներն ու ապրումները կապված են հենց դպրոցի հետ, իսկ գլխավորն այն է, որ սիրված է աշակերտների կողմից, որոնցից շատերը տասնյակ տարիներ անցել կապ են պահում սիրելի ուսուցչուհու հետ։ Վերջին տարիներին իմ բուհ ընդունվող աշակերտներ շատ եղան, հանրապետական անգամ օլիմպիադաներում հաղթողներ եղան, դա ինձ համար մեծ իրադարձություն էր։ Եվ հետո, որ դա ինչ-որ կառավարական, իսկ գնահատականի արժանացա, թանգարան ստեղծեցի, կարողացա դպրոցում թանգարան ստեղծել։ Սիրելի ուսուցիչ, ձեզ տեսա ես նորից, բայց արդեն չեր մակաց ավելի, և գիտեմ, որ մեկն է այդ սպիտակ մազերից, եղել է իմ մեղքով, իմ մեղքով երևի, կանանց տոների մասին նախ լսում ենք Գոհար Սոլոյանի շնորհավորանքը, նա առաջին հերթին ցանկանում է շնորհավորել իր ոլորտի ներկայացուցիչներին։ Այսօր ես մտածում եմ բոլոր այն ուսուցիչների մասին, ովքեր դպրոցում են, դա շատ ծանր գործ է, հետնել ասեմ պատասխանատու Սփյուռքի մեր ուսուցիչները և Հայաստանի հայրենանվեր ազգանվեր գործ են անում։ Ես բոլորին շնորհավորում եմ, ցանկանում եմ առողջություն, մարդկային սովորական երջանկություն եմ ցանկանում իրենց, տոկունություն և ավելի շատ, ասենք, սեր ու նվիրվածություն իրենց շրջապատի համար։ Հետո շնորհավորանք նաև Դիաննա Մարտիրոսյանից, նախաձեռնությամբ վերջինիս ղեկավարած Տրոյա Կրեդոյի աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի խաղարկության արդյունքում կնոջը բաժին է հասնում Վարդանանց 116 կոտորակ 1 հասցեում գործող Կահույքի սրահի կողմից տրամադրված 20,000 դրամարժողությամբ կտրոնը։ Եվ եթե սխալվեմ, ուղեցեք ինձ նորից, ես հավերժ աշակերտ, աշակերտ ձեզ համար, այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 19-րդ օրը, առջևում է ևս 11 օր ու նույնքան անակնկալ։ Կրիստալ Ֆարմադենտը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր, բարձրակարգ սպասարկում, ցածր գներով, ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր։
հրավելական մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Ստուդիայում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Մի հրավելական, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահ։ Ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։ Այսքանն էինք նախատեսել այսօրվա համար, ձեզ մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր, ցտեսություն։